Ես արդեն բոլոր հարցերին պատասխանել եմ, խնդրում եմ։ Լինելու սա արդյոք սպանդալ է ժողովրդին, Աննա։ Աննա ջան, ես արդեն տվել եմ, չեմ ուզում կրկնվեմ։ Հարցի մասին, պարոն Բայց չկլինի, որ երկրորդ անգամ կրկնեմ։ Մենք ուշացել ենք։ Բացառություն անենք հրապարակի համար, բացառություն։ Հրապարակի համար անեմ։ Նորից հարցը տվեք։ Նիկոլ Փաշինյանը ասում է, եթե մենք սահմանադրական մեծամասնություն չկազմենք այս ընտրություններին, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Սա արդյոք սպառնում են ժողովրդին, շանտաժի են ենթարկում եւ սա կաշխատի արդյոք, պարոն։ Ուրեմն մեկ անգամ պատասխանել եմ, մեկ անգամ եւս պատասխանեմ, որ իրական, բնական ինչ որ պետք է իրականում կա։ Այսօր ոչ մի քաղաքական ուժ պատերազմ չի ուզում, բայց չուզենալով հանդերձ պետք է քայլեր կատարեն։ Երբ որ այդ հնարավորությունը տրվի, որ այսօր բոլոր նախադրյալները կան, որ պետք է պայմանավորվեն հզոր 3, 4, 5 պետությունների հետ, դա համար պետք է կապ, ծանոթություն, հարաբերություն, որ լինի երաշխավորված խաղաղություն, որ ասենք մեր տարածքերով ճանճել չանցնի։ Այսօր ի՞նչն է երաշխավորված, կարաս ինձ ասես։ Ամբողջ բարձունքների վրա ադրբեջանցի նստած, մեր հողերի մեջ նստած, թելադրելով Սևանը մերն է, 300 000 մարդ պետք է գա բնակվի, պետք է ադրբեջանական դպրոցներ լինեն, սա թե մեր գերիները, ասեմ, մեր գեներալներն ու նախագահները, այնտեղ սա է խաղաղություն, հա։ Չի կարելի, չէ, բոլորն էլ հասկանում են, խաղաղությունը պետք է լինի երաշխավորած, մենք փոքր պետություն ենք, պետք է ձեռք բերենք, ասենք ոչ թե ձեռք բերենք, կան կապ, ծանոթություն, որ պետք է մի 3, 4 հզոր պետություններ դաշնակից լինեն։ Երբ որ գա հնարավորությունը ունենամ, ամեն ինչ էլ կանեմ, կստորագրենք, որ Հայաստանում ծիտ չի կարա թռնի։ Շնորհակալություն։ Վարչապետի թեկնածուների անուններն ասեք, պարոն Ծառուկյան։ Ասացիք 4 Էդ էլ պատասխանեմ, այո։ Այսօր ես ասում եմ, ամենակարևորը հանրությունն էլ, ընտրողներն էլ, դուք էլ իմանաք, որ իմ թեկնածուն հիներից չի լինելու, եւ այսօր ներկաներից ովքեր կառավարություն չի լինելու։ Մեր այսօր երկրին անհրաժեշտ է ապագայի վարչապետ։ Մեր դրսից չեն եկել, բայց իրանք չեն աշխատել ապագայի վարչապետ, որը պետք է ծանրությունը, դժվարությունը բոլորս հետ միասին, որ այսօր առաջարկ Հայաստանի հազարավոր մարդիկ տարբեր ոլորտի, որ նրանք ոչ դեպուտատ են ուզում, ոչ տեղ են ուզում, ոչ պաշտոն, այլ իրենք այդ բանիմաց, խելացի մարդիկ հիմա օրորի հայտարարում են։ Դուք կտեսնեք, որ բոլորն էլ ուզում են կարողանան միասնական, որ մեր ժողովուրդը այս վիճակից դուրս գա։ Այդ հայտ է ներկայացնում, միանգամից կալանավորում են եւ Ես այդպիսի բան, լսեց, ես Ծառուկյանն եմ, եղբայր։ Ես խոսում եմ ռեալ իրական, բնական։ Դուք մտավախություն չունեք, որ ձեզ էլ նորից կկալանավորեն ընտրություններից առաջ, եւ այսօր ձեր կարծիք ուզում ենք հասկանալ, նաեւ լսել, կան արդյոք ձեզ համար Ինձ ձերբակալել են, ստուգել են, ինչ որ ես ոչ մի բանից ես չեմ։ Մարդը եթե ինքը մաքուր է, վստահ է, իր սկզբունքի գործը, ինչից պետք է վախենա։ Բոլոր ժամանակավոր բնույթ է։ Ես շնորհակալություն, ստեցություն։ Ո՞ւմ հետ համագործակցեք, պարոն Ծառուկյան։